իրենց փորձառությունը եւ այլն չեմ կարծում, որ առաջնային տեղում է, որովհետեւ ինչպես պատմել ասում, փորձառությունը ձիերի համար է, այդպես է արտահայտություն կա։ Դրա համար դժվարանում եմ նորից ասել։ Բարև ձեզ, կան երաժիշտներ, որոնց համար իրենց գործիքը դրոշում է սիրել է, ինչ կասեք այս հարցով, ու արդյոք պատյասխան ձեռքյան խառան սաքսոֆոն։ E il sassofono, cioè lo strumento diventa una... quando un musicista è veramente un grande interprete, un grande solista, non capisci dov'è il confine tra l'uomo e lo strumento, perché le cose sono... una sola cosa, capisci? Quindi per me il mio strumento non è una donna, è la possibilità di esprimermi e quindi il mio strumento è anche il mio corpo. Կարծում եմ, որ մեծ երաժիշները, որոնք իսկապես նվիրված են երաժշտությանը, հասնում են մի կետի, որտեղ չեն կարողանում զատել գործիքը մարդուց, չէ մարդուց, չէ ասի, թե իմ գործիքը իմ համար կին է, այդպես չի, այլ մի ձև է ինքնարտահայտվելու։